Բարև ձեզ, անցյալ անգամ մենք սովորեցինք useState-ի մասին, այսօր մենք ուրեմն մի հատ օրինակ կվերցնենք, հա, թե ինչպես կարելի է ուրեմն ստեղծել STP component, որը ընդունում է մի հատ text, եւ այդ text-ի ոնց որ մի մասը ցույց է տալիս, հետո կարող ենք more սխմենք կամ ավելին, եւ ինքը ոնց որ ընդհանուր text-ն է ցույց տալիս, եւ մենք նորից կարող ենք այս կոճակը սխմենք, որպեսզի մի քիչ ավելի քիչ text ցույց տա, հա։ Սա հաճախ օգտագործվում է ոնց որ web-ի վրա, երբ որ ինչ որ մեծ քանակի ոնց որ text-եր են լինում, ու ակի ոնց որ առաջին մի մասն են ոնց որ ցույց տալիս, ու եթե հետաքրքրված եք, արդեն այդ կոճակը սխվում է ու ընդհանուր text-ը երևում է։ Ինչպես կարելի է ստեղծել ուրեմն STP component իհարկե useState օգտագործելով։ Եկեք տեսնենք։ Դրա համար եկեք ստեղծենք մի հատ նոր project, NTX create react app. Եվ այս անգամ եկեք կոչենք less text, ինչու՞ չէ։ Խնդրեմ։ Okay, ուրեմն մեր project-ը ստեղծվեց, եկենք իրեն բացենք Visual Studio Code-ով, նենց որ կգանք ստեղ open folder, եւ այս less text project-ն է։ Բացում ենք իրեն։ Եվ ահա խնդրեմ, ինքը թարմ պրոյեկտ է։ Հիմա արդեն մեր index.js-ը պետք չի, քանի որ index.js-ը զուտ ոնց որ իր դերը քաշել մեր ծրագիրը, մեր app-ը եւ ոնց որ հանձնել React-ին։ Դենց որ կարելի է index.js-ը ընդհանրապես չնայել, այլ միանգամից մտնել app.js-ի մեջ։ Okay, սա էլի դա օրինակ ծրագիրն է, դենց որ եկեք սա ջնջենք։ Այս լոգոն էլ մեզ պետք չի, եւ իհարկե CSS-ի մեջ էլ եկեք ամեն ինչ ջնջենք, բացի app class-ից։ App class-ն էլ եկեք թող մնա, բայց ես պայն դադարք։ Okay, ինչ որ sense մի բան։ Աստեղ եկեք ուղակի գրենք hello Armenia։ Եվ իհարկե եկեք սա աշխատացնենք, ուրեմն բացում ենք view terminal։ Եվ գրում ենք ուրեմն yarn start կամ կարելի է նաև գրել npm start, նույն արդյունքը կտա։ Գրում ենք yarn start կամ npm start, ինքը ուրեմն աշխատացնում է մեր web server-ը, որը աշխատում է 3000 port-ի վրա, եւ մատուցում է ուրեմն մեր browser-ին, որը հեսա շուտով կնկարի hello armenia։ Ահա, խնդրեմ, օքեյ, ամեն ինչը աշխատում է, եկեք էս մի քիչ իրար կողք տնենք այսպես։ Օքեյ, ուրեմն ինչ ենք ուզում անենք։ Մենք ուզում ենք ստեղծենք մի հատ component, որին կարելի է հանձնել ինչ որ text, որը կունենա այդ more կամ less կոճակը, որպեսզի մենք կարողանանք կամ ընդհանուր text-ը տեսնել կամ ոնց որ մի հատվածը, չէ՞։ Okay, այնպես որ մենք պետք է ուրեմն նախ եւ առաջ ստեղծել մի հատ առանձին module այդ component-ի համար։ Այնպես որ մենք ասենք new file, եկեք կոչենք իրեն less text, ինչ որ տես մի բան, ստեղծում եք մեր component-ը, այնպես որ function less text, եւ ուրա իհարկե export ենք անում այս մեր նոր component-ը, export default less text, այսպես։ Հիմա սա ժամանակավոր եկեք ուղղակի վերադարձնենք մի հատ span, span, որը գրած է hello կամ hi, կապ չունի։ Հիմա եկեք իրեն քաշենք app-ից եւ նկարենք էկրանի վրա, նենց որ անում ենք import less text from get, որպեսի ասենք հիմիկվա պապկայից, հիմիկվա directory-ից, հետո մտեք ուրեմն less text-ի մեջ, այսա։ Եվ ուրեմն այս component-ը եկեք նկարենք ոչ թե hello armenia, այլ նկարենք հենց իրեն, այնց որ ստեղ գրում ենք less text եւ փակում ենք իրեն։ Այդքան բան։ Հիմա եթե սա save անենք, ստեղ տեսնում ենք hi, չէ՞։ Այսինքն less text-ի վերադարձած JSX-ը, ոնց որ React-ը գցեց, վերածեց DOM-ին եւ գցեց էկրանի վրա։ Այսքանը պարզ է։ Հիմա եկեք այստեղ ուրեմն փոխանցենք less text-ին մի քիչ այն ներքին տեքստը, որ մենք ուզում ենք ինքը նկարի էկրանի վրա։ Դենց որ եկեք գրենք, ինչի՞ չէ, եկեք կոչենք իրեն text, եւ գրենք ինչ որ եկար բարակ, ինչ որ գիտեք, ինչ որ մի քիչ ավելի արագացնենք, copy եմ անում ու paste եմ անում մի քանի անգամ։ Ու օքեյ, եկար բարակ, մի հատ text-ը ստացա։ Եվ կարծում եմ այդքանը հերիք է այս բանին։ Okay, հիմա պետքա ոնց որ այդ տեքստը նկարել less text-ի մեջ։ Նենց որ մտնում ենք, սա save ենք անում, մտնում ենք less text-ի մեջ։ Հիմա մեզ պետք է այդ արժեքը ստանալ, չէ՞։ Բայց մենք ինչպես ենք ստանում։ Դե եթե հիշում եք, ստեղ գալիս է object, որին կարող ենք կոչենք props, որից մենք կարող ենք ստանանք այդ արժեքը props.text։ Դա կարող ենք ուրեմն գցենք մի հատ փոփոխականի մեջ text, եւ ուրեմն իրեն նկարենք օրինակ ստեղ։
text, այսպես, հա, հիշեք, այդ խուճուչ փակագծերը նշանակում են, որ սա JavaScript է, չէ, այսինքն span-ի մեջ մենք ցում ենք մի հատ JavaScript, որը փոփոխական է, որի մեջ կա այդ տեքստը, հետևաբար մենք ստանում ենք այս տեքստը էկրանի վրա, span-ի մեջ, եթե inspect անենք, մի ոպե, inspect, հեսա, որ գանք ստեղ, տեսեք, այս div, այս մեր ծրագրի div-ն է, որի ունի class app, իր մեջ այս այդ մեր less text-ի վերադարձած, ոնց որ JSX-ն է, որը իհարկե արդեն դարձել է HTML, որը span է, որի մեջ կա այդ տեքստը, չէ՞, span է, որի մեջ կա այդ տեքստը, կարծում եմ այդքանը պարզ է, okay, հիմա, մենք չենք ուզում նկարենք ամբողջ տեքստը, այլ մի մասը, բայց ինչքան մասը, որ մասը, դե մեզ պետք է ինչ-որ չափ, ինչ-որ քանակ տարերի, որ մենք թույլ կտանք ամենասկզբից նկարել, երբ որ մոր սխմվի, ամբողջը նկարենք, չէ, այդ քանակը թող լինի, let, չգիտեմ, կամ const, ինչու՞ չէ, max, maximum-ը, թող լինի, չգիտեմ, 55 տար, հա, հիմա նայեք, եթե մեզ տրվի տեքստ, որի քանակը, որի չափը, ավելի քիչ է, քան 55, արդեն անիմաստ է այդ more or less-ը ցույց տալ, չէ, որտեղ արդեն տեքստը ոնց որ հենց տեղից կարճ է։ Հետևաբար մենք կարող ենք սենց անենք, եթե ուրեմն տեքստի երկարությունը ավելի քիչ է կամ հավասար այս մեր max-ին, ապա այդ ժամանակ եկեք միանգամից վերադարձնենք span եւ իր մեջ ուրեմն դնենք այդ տեքստը։ Եվ այսքանով մենք կարող ենք ավարտենք այս պարզ բանը, չէ՞։ Բայց եթե մեր տեքստը այդ 55-ից ավել է, այդ ժամանակ արդեն արժի մի մասը նկարել մոր կոճակով, երբ որ մոր կոճակը ուրեմն սխմեն, ամբողջը նկարեն less կոճակով, օքեյ։ Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ մեզ պետք է ուրեմն նկարել մի մասը, բայց մենք ոնց իմանանք հիմա քիչը պետք է նկարենք, թե շատը։ Մեզ պետք է ինչ-որ արժեք, չէ, ինչ-որ արժեք, թե ցույց է տալիս ամբողջն եք նկարում, թե մի մասը։ Հենց որ եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, is show less, հա, ցույց տուր ավելի քիչ, որ թող լինի true։ Երբ որ ուրեմն է show less-ը true է, մենք մի քիչ մասն ենք ցույց տալու, ոչ թե ամբողջը։ Հենց որ երբ որ սա true է, մենք ցույց ենք տալու, այսինքն ստեղ կարող ենք ternary operator օգտագործենք, եթե is less-ը true է, ապա այդ ժամանակ մենք կասենք text.substring, հա, 0-ից միջև մեր max-ը։ Իսկ մնացած բոլոր դեպքերում մենք նկարելու ենք ամբողջ տեքստը, text։ Ինչո՞ր sense մի բան, չէ՞։ Is less, ah, show less, կներեք, show less, այս show less-ն է։ Այսինքն, եթե show less-ը true է, նշանակում է մենք պետք է այդ տեքստի մի մասը, մի substring-ը, հա, ցույց տանք, որը կլինի իր 0-ից միջև 55, հա, այդքան քանակը տեքստի մենք ցույց կտանք։ Մի հարկարակ դեպքում, եթե ուրեմն show less-ը լինի false, մենք ամբողջը ցույց կտանք։ Okay, դե եկեք սա ուրեմն save անենք եւ տեսնենք, ինչա նկարվում էկրանի վրա։ Ինչպես տեսնում եք, մի մասն է նկարվում, ոչ ամբողջը։ Բայց երբ որ մենք մի մասն ենք նկարում, եկեք վերջում նկարենք կետ, որ պարզ լինի, որ իրականում էլի տեքստ կա։ Նենց որ եկեք սա sense անենք, նայեք։ Փաթաթենք ուրեմն STP տեքստին, հա։ Եկեք ես փագենք, որ ավելի պարզ լինի։ Սա քանի որ JavaScript է, իրեն դնում ենք այսպես։ Եվ այնից հետո գրենք կետ։ Այս sense, save անենք, եվ հիմա ինչպես տեսնում եք, այդ տեքստը վերջում կետ, չէ՞։ Okay, հիմա մեզ պետք է ուրեմն կոճակ նկարել, որպեսի կամ որ ցույց տա կամ ավել կամ քիչ, հա, more կամ less, նենց որ եկեք ստեղ ուրեմն ստեղծենք մի հատ, նու եկեք hyperlink նկարենք, նու եկ թե կոճակ, չէ, hyperlink եկեք նկարենք, a, որ ունենա href թող լինի hash, ինչ որ sense մի բան, որը թող, հիմա ինչ գրենք, more թե less, դե նայած ինչ ա մեր իրավիճակը, նենց որ դրանով, դրա համար մենք կարող ենք ternary operator օգտագործենք եւ ասենք, եթե show less-ը true է, ապա այդ ժամանակ մենք պետք է ցույց տանք more text, more, մնացած բոլոր դեպքերում պետք է ցույց տանք less text, չէ՞, ինչ որ sense մի բան, եկեք save անենք, տեսնենք ինչ ա, հա, հիմա ուրեմն եթե քիչ ենք ցույց տալիս, պետք է more նկարենք, more-ը սխմելուց կբացենք ամբողջը նկարենք, հետո կգնենք less, less-ը սխմելուց էլի քիչ կնկարենք ու ցույց տանք more, okay, հա, հետեւաբար տենց կգնա կգա,
Okay, love. Հիմա եկեք մի հատ on click ավելացնենք այս hyperlink-ին, այնց որ on click եւ իհարկե դրան փոխանցում ենք ուրեմն մի հատ ֆունկցիա, որ կկանչվի այն պահին, երբ որ մեր hyperlink-ը click արվի, որը ստանում է ուրեմն մի հատ այդ event object-ին, եւ ուրեմն նայեք, քանի որ ինքը hyperlink-ը, ինքը a tag-ը, երբ որ իր վրա click ենք անում, ինքը փորձում է, browser-ը փորձում է հասցեն վերևի փոխել եւ դնել սա, այն ինչ որ մենք գրում ենք ստեղ, բայց մենք չենք ուզում, որ ինքը հասցեն փոխի, մենք ուզում ենք, որ մեր ռեակցիան տանք։ Հետևաբար մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք event.prevent default, prevent default նշանակում է browser ջան, այն ինչ որ դու անելու ես, երբ որ hyperlink-ը click-ը արվում, դու մի արա, ես իմ լոգիկան կաշխատացնեմ, okay, եւ հիմա ուրեմն անում ենք ինչ որ ուզում ենք, հիմա դե պետք է ուրեմն այս show less-ի արժեքը շուրթ տանք, չէ՞։ Okay, դե եկեք show less-ին շուրթ տանք ու դարձնենք իր հակառակը, այնպես որ հակառակը show less-ի, չէ՞։ Այսինքն եթե ինքը true էր, ինքը հիմա կդառնա false, եթե false էր, հիմա կդառնա true։ Եկեք տեսնենք ոնց է սա աշխատում։ Save ենք անում, show less is not defined, oh, այ բայց սխալ է գրել, կներեք, հեսա show less, show less, հիմա save ենք անում։ Okay, հիմա եթե click ենք անում, ոչ իվան չի փոխվում, կարո՞ղ է չի աշխատում, եկեք տեսնենք, եկեք սեղ debugger դնենք, save անենք, հիմա ստեղ click անենք, եւ եկեք ուրեմն ուսումնասիրենք, հասկանանք ինչ է կատարվում։ Ուրեմն հեսա debugger-ի մեջ ենք, եկեք մի քիչ մեծացնեմ, մի րոպե, sense անեմ եւ sense անեմ, okay, հիմա մեջ ենք, չէ, ուրեմն մտանք, prevent default, okay, show less-ի արժեքը հիմա true է, արեցինք, հիմա դարավ false, չէ, այսինքն իրոք մենք show less-ը շուրթ տվեցինք, բա ինչի էկրանը չթարմացավ, ոչ մի բան չեղավ, շատ պարզ, էլի եմ ասում, որովհետև երբ որ դուք ուղակի թաքուն ինչ-որ փոփոխական փոխում եք, React-ը չգիտի, որ դուք այդ փոփոխականը փոխել եք, չէ, որպեսզի նա իմանա, մենք պետք է օգտագործենք use state, նենց որ բացանում ենք ստեղ, ասում ենք import ենք անում այդ useState-ը, useState, դա կլինի React project-ից, ահա, հիմա այս show less-ը մենք ստանում ենք ոչ թե ուղակի սուսավորական փոփոխական որպես, այլ որպես state արժեք, որը մենք ստեղծում ենք այսպես, useState, տալիս ենք նախնական արժեքը, թող լինի true, եւ սա ուրեմն մեզ կվերադարձնի մի հատ զանգված, որի մեջ կլինի արժեքը show less եւ մի հատ ֆունկցիա, որով մենք կարող ենք այդ արժեքը փոխենք set show less, հա, հիմնականում էս է, հա, մենք անուն ենք տալիս ստեղ, հետո ասում ենք set, set ասինքն գրի, հա, set show less, okay, հիմա այսինքն ինչ է ստացվում, որ այ երբ որ մենք ուզենանք փոխենք, մենք ոչ թե իրեն կփոխենք, այլ կկանչենք այս ֆունկցիային, այս set-ը, ու այս ֆունկցիային երբ որ մենք կանչենք, React-ը արդեն կիմանա, օ՜, մի րոպե, show less-ի արժեքը փոխվեց, հետևաբար ինքը նորից կկանչի մեր ֆունկցիան, այդ անգամ ուրեմն այս useState-ը արդեն կվերադարձնի այդ նոր արժեքը show less-ի, եւ մեր մնացած կոդը կաշխատի նույն ձևի, բայց իհարկե թարմ արժեքներով, նոր JSX-ը կվերադարձնի, որը հետո React-ը կվերցնի եւ իհարկե կթարմացնի էկրանը։ Այսինքն հիմա եթե մենք click անենք more, մենք ստանում ենք ամբողջը, click ենք անում less, ստանում ենք ավելի քիչ, ամբողջը, քիչ, ամբողջը, քիչ։ Հիմա եթե նկատել եք, մեր maximum-ը մենք ստեղծել ենք մի հատ constant մեր component-ի մեջ ու գրել ենք 55, բայց ինչու, ասենք միգուցե օգտագործողը մեր component-ի ապագայում, թե դա մենք կլինենք, թե ուրիշ engineer-ներ մեր team-ում, կարող է ասել, մի րոպե, ես ուզում եմ, որ երբ որ ինքը ավելի քիչ է նկարվում, թող լինի ոչ թե 55, այլ ասենք թե 40, կամ ավելի մեծ միգուցե։ Ինչու՞ չէ, եկեք dial-ը ընդունենք props-ից, նենց որ եկեք ասենք ստեղ ուրեմն props.max, որպեսի հնարավորություն տանք մենք դրսից նշել այդ արժեքը, այսինքն ստեղ բացի text փոխանցելուց, նաև կարող են նշել max, որը կարող է լինի օրինակ, չգիտեմ, 40։ Save ենք անում եւ ահա խնդրեմ ինքը աշխատում է այս անգամ 40-ով, հա, հիմա ավելի շատ, հիմա ընդհանրապես maximum-ը 40 է։ Հիմա, բայց միգուցե պարտադիր չի, լավ կլինի, որ սա շարունակի աշխատել նույնիսկ այն ժամանակ, երբ որ maximum-ը չի տրվում, օրինակ եթե sense օգտագործեմ, թող մեկը աշխատի, բայց ինչ որ ուրիշ, ոնց որ default արժեքով, հա, նախնական ուրիշ նախնական արժեքով, նենց որ եկեք sense անենք, ուրեմն այս less text-ի մեջ, երբ որ մենք ստանում ենք
այս max-ը։ Եկեք ստուգենք, եթե max-ը undefined է, ապա այդ ժամանակ թող max-ը լինի 55։ Այ հիմա ինչ է ստացվում, որ եթե ոչ մի արժեք չեն տալիս, ինքը կաշխատի 55-ով, բայց եթե արժեք տան, օրինակ ստեղ գրեն, չգիտեմ, max-ը թող լինի իրականում, չգիտեմ, 20, այդ ժամանակ ինքը արդեն կընդունի տրված maximum-ը եւ միայն այդքան կնկարի, եւ ամբողջը եւ ընդամենը այդքան, հա։ Հիմա նայեք ստեղ։ Ստեղ տեսնում եք ինչքան երկար բարակ, մենք ուրեմն ասում ենք props.text, props.max, հետո ուրեմն այս maximum-ը ստուգում ենք undefined-ը թե չէ, եթե undefined-ը է, ժամանակ 55 է, տահագին կոդ է։ Ինչպես կարող ենք այս ամենը գրենք մի քիչ ավելի կոկիկ, ավելի պարս, օգտագործելով destructor-ներ։ Նայեք ստեղ, այս ամենի տեղը մենք կարող ենք գրենք այսպես. const, հետո գրենք text եւ գրենք max։ Եվ ասենք թող max-ը լինի 55 այն ժամանակ, երբ որ ինքը արժեք չի ընդունում, եւ ասենք props։ Այդքան բան, այսինքն այսքան կոդը, դա նույնն է, ինչքան որ ինչպես որ այսքան կոդը, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ասում ենք այս props object-ից, ես ուզում եմ ստանամ text արժեքը եւ գնամ գցեմ այս փոփոխականի մեջ, ուզում եմ ստանամ max արժեքը եւ գնամ գցեմ այս փոփոխականի մեջ։ Եվ եթե max արժեքը արժեք չունենա, այսինքն լինի undefined, այդ ժամանակ թող ընդունի 55։ Այդքան բան։ Այսինքն այս ամեն ինչի տեղը մենք գրում ենք ընդհանրը այսքան կոդ։ Հիշեք, որ միշտ ավելի պարս փոքր կոկի գրելը ավելի հեշտ է նենցանում, որ մեր կոդը ավելի հեշտ կարդացվի։ Հետևաբար այս մի քիչ ավելի պարզ է, քան թե այն մյուսը, չէ՞։ Հիմա ավելին ասեմ, եթե տենց է, դե ինչ ենք այս props-ը ստեղից ստանում, հետո եթե մեկը էլի ստեղ ընդհանրը մի հատ օգտագործելու ենք ու պարզ, այլ props-ը մեզ պետք չի։ Հենա միանգամից սա կարող ենք անենք հենց տեղում։ Պուպ, եւ սա էլ պետք չի։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք մի հատ component less text, որը ընդունում է text եւ max, որը եթե ուրեմն max-ի արժեքը չունեն, չլինի, կընդունի 55, հա։ Ստեղծում ենք այս պետքի, իհարկե, ստեղծում ենք մի հատ state, իրավիճակ, հա, որի նախնական արժեքը true է, սա կլինի իր արժեքը, սա կլինի այն ֆունկցիան, որով մենք կարող ենք փոխենք իր արժեքը։ Այս արժեքով մենք որոշում ենք, թե մենք ամբողջ ենք նկարում, թե ընդհանրը մի մասը, եւ երբ որ կոճակը սեղմվում է, մենք այդ set այս ֆունկցիայը կանչում ենք իր հակառակով, հա, boolean հակառակով, եւ react-ը react-ը է տալիս, հա, նորից կանչում է մեր ֆունկցիային, եւ արդեն այդ ժամանակ մեր useState-ը վերադասնում է այն ամենաթարմ, ամենավերջի արժեքը, այն որ մենք ամենավերջում վերագրել ենք այդ ֆունկցիայով։ Հետևաբար ինքը արդեն թարմ ձևով է աշխատում եւ այդ նոր վերադարձրածը հանձնում ենք React-ին, React-ը գցում է էկրանի վրա։ Այդքան բան, այսինքն մեր հիմա կոդը շարունակում է շատ գեղեցիկ եւ պարզ աշխատել։ Հույսով եմ useState-ը արդեն բավականին պարզ է, այսինքն useState-ը ընդհանրապես մի հատ ֆունկցիա է, որին մենք օգտագործում ենք, որպեսզի մենք հիշենք ինչ որ մի արժեք։ Ու եթե մենք այդ արժեքը փոխում ենք իր համապատասխան ֆունկցիա կանչելով, React-ը React-ը է տալիս, նորից կանչում է մեր ֆունկցիային, եւ այդ useState-ը արդեն այդ ժամանակ վերադարձնում է այդ ավելի նոր, ավելի թարմ արժեքը, որին մենք օգտագործում ենք մեր ֆունկցիայի մեջ, եւ հետո նորից կարող ենք իրեն փոխենք, ելի այդ համապատասխան ֆունկցիան կանչելով։ Այդքան բան, ինքը շատ պարզ է, հույսով եմ ընդհանուր պարզ էր, մենք շուտով կհանդիպենք, առաջարկ։